Okay. Իմ անունը Հայկ է, ես աշխատում եմ VMware ընկերությունում senior software engineer։ Այսօրվա մեր թեման React կոմպոնենտների թեստինգն է, ավելի կոնկրետ Enzyme ու Jest գրադարանների մասին ենք խոսելու, խոսել ենք ոնց ենք այդ գրադարանները օգտագործելով տեստանում մեր application-ը, ես դες լիքը կոդեր ցույց կտամ, կասեմ որը ինչ է անում, ուրիշ ուրախ լինելու։ Կարանք սկսենք։ Իմ ելույթը բաժանել եմ մի քանի մասերի, առաջինը տենց թեթև խոսանք ինչա вообще տեստինգը, մնացած երկու մասերը դա հենց գրադարանների մասին ենք խոսելու, տեստինգի համար թուլերի մասին ու ոնց կոնկրետ այդ թուլերը օգտագործել։ Ինչի է պետք вообще տեստինգը ու ինչի է ինքը պարտադիր մեր web application-ների համար։ Ես սկսեմ նրանից ինչի է ինձ դա հարմար ու ինչի եմ ես դա օգտագործում։ Օրինակի համար ես ինչ-որ մի հատ կտոր եմ գրել, որը օգտագործում է իմ գոլեգաների գրած կտորները։ Ու երբ որ իրանք ինչ-որ change են անում, իմ սաղ տեստերը թռնում է ու մենք իմանում ենք, որ ինչ-որ բան սխալ է գնացել։ Այսինքն իրար հետ թիմում աշխատելու մեջ եկա օգնում է ձեր կոդը միշտ ճիշտ աշխատի։ Պլյուս ասենք դուք ձեր տեստերը գրել եք ու ինքներդ եք ինչ-որ change արել, չգիտեմ, օրինակի համար reducer-ներ եք գրել, որի մեջ ինչ-որ մի հատ փոքր բան եք ավելացրել, մեկ էլ տեսեք, սա ձեր կայքը չի աշխատում, տեստերը run արեք, տեսեք կոնկրետ որտեղ է թռել, ու կոնկրետ որ ֆունկցիան, որ action-ը չի աշխատում։ Ու ձեր կյանքն էլ է շատ հեշտանում դրանից հետո։ Ինչքան շատ ծածկեք ձեր տեստերով, ձեր UI մասը, այնքան շատ հեշտ կլինի իր bug fixing-ը, հեշտ կլինի գտնել թերությունները, իրար հետ աշխատելու ժամանակ հեշտ կլինի կոորդինացնել ձեր արած աշխատանքը։ Ստե մի հատ ուզում եի նաև մի հատ տեսական մասին խոսալ, երկրորդ կետով գրել եմ TDD, տադամ, էդի տեստինգի ու вообще development-ի մոտեցումը, այսօր դրա մասին շատ չենք խոսա, պրոստը կասեմ, որ տենց բան կա, ինչ է TDD-ն բացվում։ Test driven development, այսինքն դուք սկսում եք development-ը test գրելուց, այսինքն ոչ թե բացում եք ձեր task-ը ու սկսում եք կոդ գրել, այլ բացում եք ու սկսում եք տեստերը գրել, այսինքն սկսում եք նկարագրել այն case-երը, որ պետք է լինի ձեր application-ում։ Այդ սաղ case-երը նկարագրելուց run եք անում, սաղ fail է գնում, okay, որտեղ ոչ մի կոդ չունեք, ու սկսում եք development-ը, ու արդեն ձեր development-ի վերջում դուք պետք է ձեր կոդը այնպես գրեք, որ ձեր գրած տեստերը սաղ success լինեն։ Այս մեթոդը օգնում է development-ը ավելի որակով անել, բայց իր բարդությունները ունի իհարկե, ու այս TDD-ն չի միանշանակ չի, որ դուք օգտագործեցիք ու ձեր customer-ը գոհ լինելու, այսինքն TDD-ն չի նշանակում, որ ձեր կոդը բագեր չի ունենալու կամ customer-ին գոհացնելու է, քանի որ դուք task-երից ձեր տեստեր եք գրել։ Ուրիշ տարբերակ կա այս TDD-ից բացի, կա BDD, որը ասում է արդեն ձեր customer-ն է տալիս ձեզ task-ը տասը test case-երի տեսքով, ու դուք արդեն implement-ացնում եք իր տեստերը, նոր հանցնում եք, սկսում եք գրել ձեր կոդը։ Ես անձամբ այս տեխնոլոգիաները չեմ օգտագործում, ես երևի ձեր շատերի նման սկսում եմ կոդը գրել, վերջում գրում եմ տեստերը։ Մարդ կա, որ TDD է օգտագործում։ Չկա, ուռա, ես մենակ չեմ։ Անցնենք բուն թեմային։ Առաջին մասը Jest-ն է։ Jest-ի մասին, եթե ուզում եք կարդաք, ամենալավ ռեսուրսը երևի հենց իր դոկումենտացիան է, ուրիշ, չգիտեմ, կարող ինչ-որ ուրոկներ, դասընթացներ բացեք կարդաք, բայց իր դոկումենտացիայից լավ բան չեք գտնի հաստատ։ Հասցեն առաջի կետով գրել եմ Jest-ը, բացում եք ու ընդդեմ ծեր կարդում եք, լավ, թող մի կեսօր ժամանակ ձեզնից տանի, բայց չի խորանալ, որը ինչ է անում, ուղղակի վրով անցնեք, որ ծանոթանաք, իմանաք ինչ է դա, ու հետո արդեն ընթացքում, երբ որ սկսեք օգտագործել, կարաք արդեն ավելի խորը անցնեք ձեր այդ դետալներին, անցնեք այդ կտորներին, որը ձեզ պետք էր, ընթացքում կարաք Google-ել, բայց ոնց որ ձեր կյանքը ավելի կհեշտանա, եթե միանգամից գրադարանին ծանոթանաք։ Just-ը ինչ անում ես, թողում է unit tester գրենք, կոնկրետ այս թեմայում ես React կոմպոնենտների տեստերում ես unit tester-ը գրել եմ ավելի ճիշտ արդեն, ձեզ ուղղակի ցույց եմ տալու, որտեղ այդքան ժամանակ չունեմ հիմա live coding անելու։ Reducer-ների համար ու action-ների համար եմ գրել։ Իրականում reducer-ներն էլ action-ներն էլ իրանցից ինչ են ներկայացնում, սովորական ֆունկցիաներ են, ու այդ ֆունկցիաները մենք պետք է տեստենք։ Այսինքն պետք է հասկանանք իրենք ճիշտ են աշխատելու մեր կոդում։
Ստեղ մի հատ գրել եմ NK բառը, որը շատ հանդիպելու է, ես ասենց արագ հիմա որով կանցնեմ, կբացատրեմ, որը ինչ է։ Describe-ը ու it-ը։ Describe-ը այդ բլոկներն են, որի մեջ մենք գրել ենք մեր տեստերը։ Describe բլոկերի մեջ կարանք էլի describe բլոկեր գրենք ու իր մեջ արդեն շարենք մեր տեստերը։ Describe բլոկերը ունեն կոնկրետ իրենց ֆունկցիոնալները, որ մեզի օգնական է, այսինքն եթե ունենք տեստերի խումբ, որ ունեն նմանատիպ, ասենք, start-ը ինչ-որ գործողություններ, իրանց կարելի է խմբավորել describe բլոկի մեջ։ Ու տենց մի հատ մեծ describe բլոկի մեջ կարանք մի քանի հատ խմբավորումներ ունենանք։ Օրինակ describe-ի մեջ կա before each, after all տենց ֆունկցիաներ, որ օրինակ before each-ը անում է բոլոր տեստերից ձեր գրած, բոլոր it-երից չասացի it-ը ինչ է։ It-երը ձեր տեստերն են, այսինքն ամեն մի հատ it-ը ձեր ամեն մի հատ առանձին տեստն է։ Before each-ը կատարվելու է ձեր ամեն գրած տեստից առաջ, այսինքն երբ որ ձեր տեստերը run անեք, ըտա գրած բանը սաղ կաշխատի։ Եկեք կոդի մեջ ցույց տամ ձեզ օրինակը։ Նորմալ տենում եք կոդը, մի քիչ մեծացնեմ։ Ջա, զենզուն չկա, հա? Նորմալ է։ Ահա, ցույց տամ մի հատ reducer փոքր։ Սովորական ստանդարտ primitive reducer-ը, ոյ, հենց տեսնեմ ցույց տվել։ Կներեք։ Ես դե մի հատ փոքր կոմպոնենտ եմ սարքել, որի անունը news-ը, ինքը շատ բան չի անում, ոնց որ data է ստանում backend-ից, ու այդ data-ն через Redux data-ն ստանում է գցում Redux, Redux-ից վեկալնում նկարում, այսինքն ոչ մի բարդ բան չկա, էլի, ընդհանրապես օրինակ է փոքր։ Այս էլ իր փոքր reducer-ն է, ստանդարտ ոչ մի այդպես բարձություն չկա, եթե ինչ-որ անծանոթ գրադարան, չգիտեմ, immutable օգտագործողներ երևի կան։ Այս մի հատ գրադարանը, որը թողում է ձեր state-երը միշտ immutable file, այսինքն ամեն թազա change-ի ժամանակ դուք ստանալու եք թազա object, ну, immutable-ի object։ Ահա, հիմա ցույց տամ իմ գրած փոքր տեստը, այս Ինչա ստե արած, նայեք, այն որ ասում եմ մի հատ describe block-ա, չէ՞ պետք մեզի։ Հիմա մի հատ describe block-ա, ստե փոքր տեստա, հաջորդ տեստերի մեջ արդեն շատ են լինելու համ describe-ները, համ it-երը, ստե փոքր տեստա, այս describe-ի մեջ ընդհանրապես մի հատ it-ա ու իր սկզբնական պայմաններն է գրած, ասինքն մեզ ինչա պետք։ Մեզ reducer-ը տեստանելու համար պետք է անելու default իր state-ը, մեկ էլ action-ը։ Հիմա action-ը գրել եմ ստեղ։ Այս data-ները, որ գրած է payload ու expected, այսի մի հատ փոքր data է, ես իրան առանձին տեղ եմ գրել, ձեզ ցույց տամ մի անգամ ու մի քանի տեղ եմ իրանց օգտագործելու, ահա, այս data-ն է, որ մոտավորապես այս նույն data-ն գալու է NZ backend-ից։ Հիմա տեստի համար մեզ ինչ-որ մի հատ fake data է պետք, որ մեզ հետարքիր չի այս բանին, մեր սերվիսը ճիշտ է աշխատում, թե չէ։ Մեզ հետարքիր է մեր reducer-ն է ճիշտ է աշխատում ու մեր action-ն է ճիշտ է աշխատում։ Գնանք reducer-ին։ Ինչ ենք մենք սպասում տեստ գրելուց։ Ոնց որ տեստի գլխավոր գաղափարը այն է, որ մենք ունենք սպասում, չէ՞, այսինքն մենք գիտենք, որ մեր ֆունկցիան ինչ-որ բան պիտի անի։ Այսինքն մենք այդ սպասումը, այսինքն պիտի տեստավորենք։ Մենք expect ենք անում, եկեք ցույց տամ կոդով։ New Berlin։ Expect-ը Jest-ի հիմնական ֆունկցիաներից մեկն է, այսինքն մենք expect ենք անում մեր ֆունկցիան ու իր result-ը համեմատում ենք ինչ-որ բանի հետ։ Սա տեստավորման, UI տեստավորման, ոնց որ արմատը ընկած է ստեղ, այս փոքր տողի մեջ է։ Expect անել, լավ տենում եք, չէ՞։ Հիմա ինչ եմ արի, ես տեղ կանչել եմ new reducer-ը, իր fake գրած state-ով, որը մոտավորապես հավասար է այն state-ին, որ ես կստանայի, ու action-ով, որը նույն action-ն է, որը գրած է իմ action-ների մեջ։ Ու expected data-ն։ Դա նույն data-ն էր, որ ես ձեզ ցույց տվեցի։ Հիմա, եթե այս expected data-ն հավասար լինի, իմ տեստը բան կլինի, pass կլինի։ Եթե հավասար չլինի, ես կիմանամ, որ իմ reducer-ը սխալ է աշխատում։ Ոնց անենք։ Հիմա մի հատ գնում ենք terminal ու գրում ենք npm test։ Սաղ տեստերը հիմա պիտի OK անցնի, որովհետև այդ մասը ճիշտ է գրած։ Հիմա ինչ անենք։ Ամենակարևոր բաներից մեկը, երբ որ դուք պատրաստի կոդի վրա տեստ եք գրում, այսինքն TDD չեք օգտագործում, ձեր տեստերը նախորդ չկան գրած, դուք պետք է ջարդեք ձեր տեստերը։ Այսինքն հիմա էսենց գրած է, ստե ինչ որ բան է գրած, որ ասում է expect-ը անում ու հավասար է to equal ինչ որ վերջնական արդյունքի, չէ՞։ Բայց այդտեղ կարող է ինչ որ դատարկ բանը գրած լինի, հավասար է դատարկ բանի ու իտոգում դուք ոչ մի բան չստանաք։
Այսինքն ձեր տեստը լյուբոյ դեպքում փաս լինի։ Հիմա ես ստե մի հատ փչացնեմ իմ տեստը։ Ենթադրենք sense դատարկ օբյեկտ եմ ուզում հավասար լինի, բայց դուք տեսաք որ դա դատարկ օբյեկտ չէի տալի, չէ՞, ես իրեն։ Հիմա մի հատ run անենք տեստը։ Ստե երևի լավ չեք տենում, հա, այս մի քիչ մեծացնեմ։ Fail գնաց։ Նայեք։ Մեզի տերմինալը չոտքի ասում է ինչա կատարվել, ասում է դուք սպասում եք այս լիստին մեծ, բայց ստացել եք ինչ-որ դատարկ map, որը չի համապատասխանում, դրա համար fail է, գնացեք ուղեք։ Հիմա որ էսի հետ դնենք, մեր տեստը նորից կաշխատի։ Okay, սաղ լավ է։ Անցնենք առաջ, հաջորդը այս նույն կոմպոնենտի համար գրած է action, օգտագործած tank, այսինքն ինքը asynchron action է, middleware Redux-ի համար tank-ն է, այսինքն ստանդարտ ոչ մի բարդ բան չկա, նույն ստանդարտի մեջ է, երևի React-ին ծանոթացող մարդիկ օգտագործում են իրան։ Այս մեր action-ը, շատ պարզ action է, ինչ է անում, ունենք իր այս բլին, ոչմ նայք, մենք ինչ ենք անելու, միաստ get ենք անում, մեր user-ը, async get ենք անում ու dispatch ենք անում։ Հիմա մենք պետք է տեստ անենք, որ մեր action-ը ճիշտ է աշխատում։ Նմանատիպ բան պետք է անենք, ինչ-որ արել ենք register-ի համար, այսինքն մեր action-ը все-таки էլի նույն ֆունկցիան է, ու մենք պետք է տեստ անենք, որ այդ ֆունկցիան ճիշտ է աշխատում, ուղղակի այս դեպքում asynchron ֆունկցիա է, ու նաև stack store, այսինքն մենք պետք է մի հատ էլի գեներացնենք fake store, որ կարողանանք ցույց տանք, որ մեր action-ը ճիշտ է աշխատում։ News action test։ Այս այդ կոդը։ Նայեք, հիմա ինչ եմ ես ստե արել։ Առաջի գործողությունը արել եմ before each-ով, ստե ենթադրենք, ասենք մի երկու հատ էի տեստ գրելու, այս դեպքում before each ստե պետք չի, ես կարող ես Jest unmock-ը անեմ մի անգամից իմ ET մեջ, որտեղ իմաստ չունի մի հատ տեստի համար before each գրել։ Ինչ է անում Jest unmock-ը։ Ինքը ասենք, էսի new service path-ը իմ սերվիսների path-ն է, այսը, տեսնում եք։ Այս սերվիսների path-ը ես կարելի ասել զագուշկա եմ դնում, այսինքն իմ unmock-ով ես ասում եմ, որ երբ որ իմ կոմպոնենտը, իմ ֆունկցիան աշխատացնեմ, այս path-ը քո համար փակ ալնելու։ Ոչ թե փակ ալնելու, իր մեջի ֆունկցիաները չի լինելու, բայց քանի որ մեզ պետք է օգտագործել այդ ֆունկցիաները, այսինքն ընդ այն get news-ը պետք է կանչվի, այդ ֆունկցիան պետք է մի հատ fake ֆունկցիա իր տեղը դնենք։ Հեսա տակը գրած է խոսքը new service-ի get news-ը հավասար է just get fn-ը։ Just get fn-ը ձեզի այն ֆունկցիաները, որ ձեզ այս պահին պետք չի տեստավորել, իսկ այս կոնկրետ այս դեպքում դա service-ի ֆունկցիան է։ Մենք իրան դնում ենք մի հատ fake ֆունկցիա ու կարող ենք նույնիսկ իմպլեմենտացիա անենք, օրինակ այս դեպքում ես ասել եմ մի հատ promise վերադարձրա, որ result է տալիս։ Այդքան բան, այսինքն մեզ հիմա չի հետաքրքրում service-ը ինչ է անում։ Մեզ հետաքրքրում է action-ը տեստավորել։ Նաև մի հատ ըստեղ գրադարաններ կա, ես այս գցեմ git ու հետո կդնեմ բանում, կտամ JSConf երեխեքին ձեզ բան կանեն, այս կոդը կտան, ստե գրադարաններ կա, ոնց fake store սարքել, ինչ եմ արել, մի հատ fake store եմ սարքել ու իրանով dispatch եմ անում load news-ը։ Ու արդեն իր ստացած արժեքով ու ստուգում եմ այդ fake store-ում իմ action-ը ինչի է հավասար։ Այսինքն եկանք այն նույն ինչ արել ենք նախորդ տեստում։ Expect-ը մեր action-ն է, action 0-ն է կոնկրետ այս դեպքում, ու պետք է հավասարացվի մեր action-ին, այսինքն հիմա fake store-ով արած իմ action-ը հավասար պետք է լինի իմ հենց action-ի կանչին։ Էլի նույն ձևի կարող ենք ջարդենք այս տեստը, չեմ անի հետի այս անգամ, որ շատ ժամանակ չծախսենք, էլի բայց ասում եմ, շատ կարևոր է, երբ որ դուք 0-ից եք կոդի վրա եք տեստ անում, արդեն պատրաստի կոդի վրա ջարդեք ձեր տեստերը։ Այսքանն է unit տեստերից, կոնկրետ ոչ թե ընդհանուր unit տեստերից, այլ unit տեստերից կոնկրետ Redux-ի ու React-ի համար։ Հիմա կարող ենք անցնենք առաջ ու խոսանք Enzyme-ի մասին։ Ինչ է Enzyme-ը։ Enzyme-ը սարքել է Airbnb ընկերությունը, ինձ թվում է բոլորը ծանոթ է այդ ընկերությունը, հաստատ ինչ-որ միտեղ գնալուց տուն եք վերցրել։ Իրանք մեծ development team-ել ունեն, մենակ տուն վարձով չեն տալիս։ Ու այս link-ով կարող եք հենց հիմա էլ գնաք ու բացեք նայեք։ Իրականում
Enzyme-ի գրադարանը շատ ավելի պարզ է, քան թե Jest-ը, ու շատ ավելի հեշտ է սովորացվում։ Դուք կարող եք երբ մի ժամ ծախսեք ու կարող ասեք, որ ես արդեն նորմալ enzyme գիտեմ, իսկ իրանով ինչ-որ տեստ անելը ավելի հեշտ է։ Չեմ, եկեք ցույց տամ։ Ստե գրել եմ ինչ-որ K բառեր, ոնց որ արել է Jest-ի համար։ Առաջի խումբը shallow, mount ու render։ Սրանք առանձին կբացատրեմ ով ինչ անում։ Ձեր տեստի մեջ ձեր կոմպոնենտը կոնկրետ render անելու համար են այս 3 հրամանները ու իրանք ինչ են անում shallow-ն render անում մենակ առաջի layer, այսինքն եթե դուք ունեք խորը կոմպոնենտներ, որոնք նկարում են իրենց մեջ ուրիշ կոմպոնենտների, ձեր այս shallow-ն չի անելու, միջև են խորքերը չի անելու, հենց առաջի layer-ը անելու ու դուք դրա վրա արդեն կարող ինչ որ տեստեր անեք, հեսա ձեզ մի քիչ հետո օրինակներ ցույց կտամ, դա ոնց է արվում։ Mount-ը լրիվ խորությամբ է անում, այսինքն միջև վերջի կոմպոնենտը գնալու հասնի իր ստանդարտ JSX-ի div-երին, չգիտեմ, ձեր գրած tag-երին, ամենախորքը միջև render-ը անելու։ Եթե ձեզ պետք է որ ձեր տեստի մեջ ինչ-որ ֆունկցիաները աշխատեն, որը ներդրված կոմպոնենտների մեջ են, ավելավա mount օգտագործել։ Ու երրորդը render-ն է, որը նույնպես render-ը անում, բայց ձեզ վերադարձնում է HTML-ը։ Այսինքն ինչ կստանայք դուք, երբ որ միանգամից browser-ում աշխատել ձեր React application-ը։ Ավելի շատ այսօր ցույց կտամ shallow-ում, երբ որ հենց հիմա եթե մտնեք այդ enzyme-ի կայքը կտենաք, որ հենց ֆունկցիոնալն էլ է սա shallow-ի համար գրած, բայց նույն ֆունկցիոնալը կա նաև mount-ի ու render-ի համար։ Այսինքն ինչ հիմա shallow-ի համար ասեմ, նույն ֆունկցիոնալը դուք կարող եք օգտագործել այն մնացած երկուսի համար։ Ստե մի երկու հատ էլ K կոդ եմ գրել enzyme-ից, բայց իրանց հիմա չեմ բացատրել, հենց ցույց կտամ կոդի մակարդակում։ Էլի են նույն գրած իմ parse կոմպոնենտն է user-ի, իրան շատ բան հիմա իրան ցույց տամ sense, որովհետև shallow-ը все-таки render-ը անում ու մենք էդի տենալու ենք։ Ինչ է իրանից ներկայացնում։ Մի հատ ֆունկցիա է, հուկերով է գրած, ծանոթ է, չէ՞ հուկերը ձեզ։ Ծանոթ է։ Հույսով։ Okay։ Ինչ է անում։ Ստանում է այն դատան, որ register-ներում ու action-ում տեսանք ու map-ը անում ստեղ, всё, ոչ մի բարդ բան չկա։ Ստե մի հատ էլ դեպք է նայում, երբ որ չկա այդ դատան, loading-ը նկարում, այսի էլի տեստի համար եմ գրել, որ loading-ի համար տեստ գրենք։ Իրականում այս կոմպոնենտը ավելի շատ հարմարացված է տեստերին, քան թե տեստերն են հարմարացված կոմպոնենտին, այսօր այդ դեպքն է։ Որտեւ այս կոմպոնենտի համար ես իրականում 3 տող տեստ գրեի ու շատ չէի խորանա, բայց ձեր համար դες բավականին շատ տեստեր եմ գրել այս փոքր կոմպոնենտի համար։ Սկսենք ամենավերևից։ Այն պահը, որ ասում եմ, հիշում եք, որ մի describe բլոկում կարան շատ iter ու describe-ներ լինեն։ Հիմա նայեք, առաջի բլոկը news-ի loaded-ն է, այսինքն այն հատվածն է, երբ որ data-ն եկել է ու ես արդեն այդ եկած data-ի վրա տեստեր եմ անում։ Այսինքն այս տեստերը շատ իրար մոտիկ, այսինքն before each-ում իրանք նույն ֆունկցիաներն են իրանց, նույն start-ի բաներն են իրանց, ստե չի երևում, հա, կես է կոդի։ Բլին։ Սենց։ Ինչ է ստե արած, ստե քանի որ ես այս առաջի տեստի համար fake store չեմ օգտագործել, երբ որ մենք տեստը run տանք, dispatch-ի ու use dispatch-ի ու use selector-ի վրա մեր տեստը գմփակ ասի այդ ֆունկցիաները չկան, որտեղ store չկա, պետք է ձեր այս կոմպոնենտը ներքևը տենում եք գրածը wrapper-ը հավասար shallow news, այսինքն այդ հատվածում երբ որ մենք render անենք մեր կոմպոնենտը, ասելու է այդ ֆունկցիաները չունենք, որտեղ store չունենք։ Ես ներքևը ցույց կտամ էլի նույն fake store-ը կարանք ստեղ անենք ու fake store-ով տեստը անենք, բայց մեզի հիմա պետք չի, այս կոնկրետ այս տեստերի համար պետք չի։ Դրա համար էլի նույն բանն եմ արել։ Jest-ով իրանց fake կոպիաներ եմ դրել, ասել եմ всё, հիմա այս use dispatch-ը իմ գրած այս fake ֆունկցիան է, այսինքն նույնն էլ use selector-ն է, էլի fake ֆունկցիա, որը ինչ-որ data է վերադարձնում, այսինքն մեր այն expected data-ն վերադարձնում է ու մենք կարանք նկարենք իրեն։ Առաջի երկու տեստը իրականում պրոստը տեստ են անում, որ մեր React կոմպոնենտը render-ելնելուց կանչում են use selector-ն ու use dispatch-ը։ Ստե enzyme-ից հələ որոշի բան չկա, enzyme-ից մենակ են որ shell-ով մենք render արեցինք մեր կոմպոնենտը, ու այդ render-ի ժամանակ այս ֆունկցիաները պետք է աշխատեն։ Հիմա որ ուզենանք տենանք ինչ էր render եղել մեր կոմպոնենտը, մի հատ sense բան կա, ստե կարաք հանգիստ console log գրեք։
ես չի ուզում կոդ գրեստը։ Get debug։ Այս debug-ը իմ սիրած ֆունկցիան է իրականում, wrapper-ը սխալ եմ գրել։ Որովհետև իրականում պետք է նաև մի հատ հասկանալ ձեր տեստի մեջ ինչ սխալ է կարել, էլի հերիք չի մի հատ ձեր կոդը պետք է ստուգեք, մի հատ էլ պետք է ստուգեք տեստերը ինչ եք սխալ արել ու debug-ը շատ օգնում է։ Հիմա որ debug-ով run տանք, կտենանք ինչա մեր կոմպոնենտը։ Սենց մեր կոնսոլում սիրուն նկարելու է այն ինչ արել է։ Հեսա վերևում։ Այս է այն կոմպոնենտն, որ ես ձեզ սկզբում ցույց տվեցի։ Հեսա մեր debug-ով տեսել ենք։ Հիմա նայեք, չէ, ստե կան news item-ներ։ Օրինակի համար մենք ուզում ենք, եթե դատան ճիշտ է եկել, տենանք մեր news item-ները եկել են թե չէ։ Գնում ենք մեր տեստի մեջ։ Ինչ ենք անում։ Մի հատ find ենք օգտագործում։ Իմ նախորդ սպիկերը ասում էր, որ հիմա ամոթ է jQuery իմանալ, բայց տեստ գրելու համար լավ կլներ, որ jQuery-ն իմանաք, որովհետև այս enzyme-ի selector-ները top точно copy արած են jQuery selector-ներից։ Ու այս find-ի մեջ, ասենք ես գրեմ news item, այսի React-ի կոմպոնենտները ընդ տեսակ։ Բայց եթե ստե գրեմ div կամ գրեմ get ինչ-որ class, կամ գրեմ, ասենք, attribute-ներ, չգիտեմ, data attribute-ներ, սա կաշխատի նույն ձև, ոնց որ կաշխատել օրինակ jQuery selector-ներում։ Ու նույն ձև, այսինքն get find-ից հետո selector ես կարող եմ գրեմ նորից get find, կարող եմ գրեմ հետո ուրիշ ֆունկցիաներ, ու տենց ցեպոչկայով միջև վերջ կարող ենք գրենք ինչ մեզ պետքա գտնենք։ Ինչ եմ ստե արել, ասել եմ find արա news item-ները ու իրանք պետք է 5-ա տնեն, որտեվ ես իմ data-ի մեջ 5-ա տեղ տվես, սարքում ենք 6 ու հետ ենք գնում տեստի մեջ։ Ջարդեցինք տեստը։ Հիմա պետք է ասում եմ մի հատ սխալ է։ Խի, որտեվ ասում եմ ձեզի դուք սպասում եք 6 հատ, բայց data-ն տվել եք 5 հատ։ Գնացեք խնդրում եմ ուղղեք հետ։ Այսպես։ Ստե վերևը կա ավելի մի հատ շատ լավ բան, to match snapshot։ Այսի երևի ձեր այն parse test-երի մի 80%-ը ծածկում է, ու այն շատ parse test-երը էլ պետք չի լինում գրել, որովհետև snapshot-ը ինչ է անում։ Screenshot է իրականում, տեխնիկական screenshot է անում, այն debug-ը որ արեցի, դրա նման բան է անում։ Հիմա եկեք ցույց տամ, արդեն պատրաստ եք կա, հենց test-ը run եք տալի, հենց տենում է գրածը get snapshot, to snapshot, այդ snapshot-ները սարքում է։ Օրինակի համար հեսա։ Ասենց ֆայլ է սարքել ավտոմատ, դուք ոչ մի բան չեք անում դրա համար։ Իր մեջ այս տեխնիկական screenshot-ն է արած։ Էսի արածը shell-ի համար, այսինքն հիմա դուք տենում եք news item-ներ, այսինքն չի գնաց, news item-ը render չի արել, մենակ այս layer-ում է render արել։ Ու այսինքն տեսնել մենակ կարաք այս render-ում, այս layer-ում անեք։ Բայց եթե ուզենանք ավելի խորը layer անցնենք, այսինքն ես տենանք news item-ի մեջ ինչ-որ բան ոնց է նկարել, մի հատ mount կօգտագործենք ու կտենանք սրա մեջ ինչ կա։ Անցնենք առաջ տեստերից։ Նայեք, այն որ ասում եք արագ ցեպոչկայով գրեք, ինչ եմ արել, գրել եմ find արա առաջին news item-ը, news item-ները սաղ, հետո իր մեջ գտի first-ը, ու հետո իր մեջ գտի իր prop-ը, կոնկրետ k-ով։ Կա props կարայի սաղ հետ ստանայի ու էլի տենայի սաղ prop-երը ճիշտ է եկել, թե չէ, այս դեպքում կոնկրետ մի հատ prop-ն է ինձ հետարքից ճիշտ է եկել, ու հավասար է պետք լինի այդ prop-ը կոնկրետ այս տեքստին։ Եթե ճիշտ է, այսինքն դա ճիշտ էր աշխատում, իհարկե կոնֆերանսից առաջ ես սաղ ստուգել եմ, հաստատ սաղ տեստերը ճիշտ են աշխատում։ Հիմա որ ջարդենք, էլի նույն ձև կտեսնենք, որ այս տեստն էլ է ճիշտ աշխատում։ Այսինքն ամեն գրելուց ձեզ ձեռը տալի, որ սկզբում ձեր տեստը սխալ է աշխատի, տենակ ինչն է խնդիրը, մի հատ error տա, հետո դզեք։ Ահա։ Հաջորդ describe-ում արել եմ այն ինչ սկզբում եմ ասում, այսինքն եթե առաջի describe-ում mock fake store չէի սարքել, ստեղ սարքել եմ ու Այստեղ ինչի համար եմ այս fake store-ը սարքել, ես ուզում եմ տենամ իմ use effect-ը աշխատում է, այսինքն իր մեջի load news-ը կանչվում է, թե չէ։ Այս fake store-ը սարքել եմ, այստեղ է գրած React Redux get provider, որտեղ ես այս React Redux-ը get աստղանիշ այս React Redux-ով եմ import արել, որտեղ եմ վերևում ինձ պետք էր իր մեջի ֆունկցիաները, որ unmock անեմ։ Հիմա այստեղ այս fake store-ը ոնց որ այն reducer-ների ու action-ների մեջ էր, նույն ձևա սարքած, ոչ մի տարբերություն չկա, ու ստեղ before each-ում unmock եմ արել իմ load news-ը, այսինքն ինձ չի հետաքրքրում load news-ը ինչ անում, ինձ հետաքրքիր է մենակ որ ինքը կանչվի, okay, ես load news-ը կարամ ուրիշտեղ բանով ստուգեմ, ինչ անունն է, unit tester-ով ստուգեմ։ Հիմա մեզ հետաքրքրում է, որ կոնկրետ մեր կոմպոնենտի render-ի ժամանակ կանչվել է
load news ֆունկցիան։ Այս մեր փոքր տեստն է այդից ստուգում, ոչ մի բառ չկա, բարդ չկա։ Եստա ես կոնկրետ ինձ պետքա որ մի անգամ կանչվի։ Եստա ես կարայի այս ֆունկցիան որ տերնում եք, իր մեջ գրեի ասենք լուբոյթի, որ այդքան անգամ ստուգեր։ Հենց հիմա կարանք էդի անենք։ Մեկ էլ եթե ուշադիր եղաք, wrapper-ը mount-ված է արած։ Ինչի համար։ Որտեվ եթե wrapper-ը ես դե shell-ով անեմ, տերնում եք երկու կոմպոնենտ է, չէ՞, provider-ն ու news-ն է։ Իմ news-ը render չէր լինի։ Այսինքն կերևար մենակ sense փոքր news բան ու իր մեջի ֆունկցիոնալը render չէր լինի ու իմ load news-ը ինքնաբերաբար չէր կանչվի։ Դրա համար որպեսզի իմ load news-ը կանչվի, այսինքն իր մեջի կոմպոնենտները render լինեն, ինձ պետքա ստե mount օգտագործել։ Ես հիմա ձեր համար mount-ն էլ բան կանեմ, debug կանեմ, որ տենակ mount-ը ինչա իրանից ներկայացնում։ Այս սաղ կոմպոնենտը միջև հոգու խորքը նկարել է։ Այսենց երկար։ Լավ, հիմա մեզի debug-ը ստե պետք չէ։ Եթե մենակ wrapper-ը անենք, ինձ ինձ գրելու է, որ sense կոմպոնենտ կա։ Այսինքն գրելու է աստե React provider կոմպոնենտն է երևի։ Եվ մի հատ էլ հետարքիր բան, որ Enzyme-ից կուզում ձեզ ծանոթացնել, որովհետև իրականում այս իմ speech-ը ձեզ ծանոթացնում է, որ sense լավ գրադարանք է, գնացեք կարդացեք։ Եթե հույս ունեք այս speech-ին սաղ սովորեք, տենց բան չի լինի։ Բայց ինքը շատ լավ գրադարան է, շատ հեշտացնում է ձեր կյանքը։ Ես այս կոդս գրել էի հուքերով, եթե գրեի կլասերով, ստե կար set state ու ոչ մի տես բաներ կարայի անեի, հուքերի դեպքում չկա, դե state չկա, set state էլ չկա։ Հուքերի use selector-ը ու կարակ ասում եմ use selector-ը, use state-ը, use effect-ը կարակ որպես ֆունկցիա տեստավորեք։ Promise ֆունկցիաները էդի JS-ով կարելի է անել, այնտեղ իր գրադարանում ոնց որ կա օրինակ ոնց կարելի է asynchron ֆունկցիաները տեստավորել։ Հա, JS-ով, Enzyme-ով ոնց որ Enzyme-ով մեզի պետք է ավելի շատ UI-ական մասը տեստավորել, էլի, ոչ թե ֆունկցիաները։ Ֆունկցիաների համար JS-ը։ Մի հատ էլ էի բան ուզում ցույց տալ, մի հատ էլ փոքր օրինակ եմ էլի գրել, login form եմ գրել ու simulate-ն եմ ուզում ցույց տամ, ոնց որ էլի մի հատ շատ կարևոր հետարքիր բան է, simulate-ով դուք կարող եք user-ի բոլոր հնարավոր իր հնարավոր անելու բաները կարողանաք կրկնօրինակ եք, ասենք մարդը, չգիտեմ, click-ը անում, ինչ-որ select-ը բացում, on-change-ը կանչվել, լուբոյ այդ action-ները դուք կարող եք simulate անեք։ Այդի գրած էր login-ում, login test, Ձեզ կի կոմպոնենտն է ցույց չեմ տա, որտեղ ձեզ այդքան էլ պետք չի, ինչ հանդե գրած, ցույց կտամ, Այս հետի չի, հետի չի, Ինչ է արած դե, անմոք է արած login action-ները ու որպեսի login ֆունկցիան չկանչվի ու backend zaprost չթե այս մեր տեստի ժամանակ, իրան fake data է տված ու shell-ով render ենք արել այդ login կոմպոնենտը, որի մեջ form-ը ու երկու հատ input են ընդհանրապես։ Ու form-ի վրա կա submit action ու այս simulate-ով submit եմ արել։ Ստե կարայի change կանչեի, click կանչեի ու լրիվ հնարավոր event-ները, որ կա JS-ում, դուք կարաք հանգիստ կանչեք ստեղ ու կստանաք արդյունքը։ Տեստում ինչ եմ արել, ասում եմ այս login-ի action-ը կանչվել է արդյոք թե չէ։ Այդքան բան եմ ստուգել ինձ մենակ ստեղ, այսինքն երբ որ ես simulate եմ անում submit-ը, այսինքն user-ը submit-ը արել ու տանում եմ login-ը պատասխան ստացել է։ Ոնց տեսակ loop-ի տեքստում կա expect, այսինքն մեզ expect-ը ասում է ես սպասում եմ, որ երբ որ simulate անեմ submit-ը, login ֆունկցիան կանչվելու է։ Ինձ թվում է Enzyme-ից այսօր այսքան է։ Եթե ցանկություն առաջացավ օգտագործել, շատ լավ, ձեր կյանքը ագին կհեշտացնի, եթե չէ, ինչևէ։ Կարող ենք վերջացնել ու մի փոքր ժամանակ մնաց հարցերին, ժամանակ մնաց, կարելի է։ Հարցեր։ Հետաքրքիր է partial mocking լինում է Jest-ով, հա, օրինակ։ Այսինքն մի կտորը mock անել։ Այսինքն ոնց է։ Միացած։ Լսում։ Okay։ Հա, այսինքն կան framework-ներ unit տեսական, որոնք չեն թողում, որ դու partial mock անես, այսինքն երբ որ քո կլասը դու mock ես անում,
պետք է override անես mock-ի մեջ իր բոլոր m function-ները, որոնք տվյալ code flow-ի մեջ use են լինում։ Դա առաջացնում է խնդիրներ, որովհետև կարող է դու ուզում ես ֆունկցիան աշխատի։ Ուզում ես մի հատ ֆունկցիան աշխատի chain-ի մեջ։ Հա, Jest-ում կա այդպես օրինակ, չգիտեմ, գրել եմ կոդերից մեջ, spy-on-ը կոչվում, դուք կարող համ օբյեկտներ այդպես mock անեք, համ ֆունկցիաները, հեսա գտնեմ ցույց տամ։ Դա պիտի լիներ news-ի test-ի մեջ։ Մի րոպե մնացել է, այս հենց մարակցություն տալիս ու մի րոպեն էսա, այս spy-on-ով, նայ, գրած է Redux-ի use dispatch-ը, այս համասին մոռացա ասեմ։ Այսինքն հիմա մեզ պետք է սա Redux-ը mock անել, չէ՞։ Մենք use dispatch-ի կարած mock անես ու օգտագործած մնացած ֆունկցիաները, այո, հենց պետք է գալի ու շատ հարմար է այս spy-on-ը։ Իսկ այս ֆանն ինչ որ ֆունկցիայի անունն է, որը որ mock-ը չէ, այս Jest ֆանն, Jest ֆանն էս իր ֆունկցիոնալն է, հենց Jest get ֆանը ասում ինքը default ֆունկցիա է սա։ Հիմա ստե ինչն է mock-ը։ Այն վերևում, այս mock implementation-ի։ Անա, այս mock implementation-ի մեջ ես գրել եմ իր, եթե Jest ֆանը այս mock implementation-ը գրում, արդեն պիտի body գրես ֆունկցիայի։ Այսինքն ինչ ֆունկցիա պիտի լինի։ Եթե չես գրում, ինքը data ֆունկցիա է, ոնց որ այս փակեցերը հավաս, հա։ Data Ոնց է ժամանակը վերջացավ, բայց եթե հարցեր ունեք, ես հիմա միջանց դուրս կգամ, կարող բոլոր հարցերի ինձ տակ։ Շնորհակալություն։